Հիմա բա սրանք, այսինքն Նիկոլը, իր ՔՊ կառավարողներով 7 միլիարդ դոլար պարտք են արել։ Գյումրիում մի հատ գարաժ սարքած կաք։ Նիկոլը մի բան ծրագրած, հետևած սարքած կա։ Ու այսքանով հանդերձավ անուն էին կպցնում։ Չէ, ժողովուրդը չէ։ Այս սենց Նիկոլները իրենց մամուլներով գրում տարածում են, թե խաբար չեք, փողերը կերել են։ Ժողովուրդ ջան, այսքան բան են սարքել 230 միլիոն դոլարով։ 230 միլիոնը կառավարության, այս կառավարության ընդամենը մեկ նիստում վերցրած արտաքին պարտքի չափ է, որը տենց էլ չենք իմանում ինչ են անում։ Այն որ Նիկոլը անընդհատ ցանկ է կարդում, թե այսինչ դարպասի առաջ ասֆալտել ենք, այսինչ գյուղի փողոցում լյուկի կափարիչ ենք դրել, դրանք սաղ անում է պետբյուջեի փողերով։ Եվ ուրեմն ինչ եք արել 7 միլիարդ դոլար պարտքի փողերը։ Ո՞ւր են, ում գրպանն են։ Նախագահ Քոչարյանն ասում է 7 միլիարդ դոլար պարտքից երևի մի 2 միլիարդ դոլարը փոշիացվել է։ Ես էլ հարց ունեմ։ Ասենք թե 2 միլիարդը փոշիացրել եք։ Բա մյուս 5 միլիարդը ինչ եք արել։ Ախր դա էլ խաբար չենք։ Այս երկրում մեկը մի քանի միլիոն դոլար բանկում փոխանակում անի դրամի հետ, կուրսի տատանում կլինի, բայց 7 միլիարդը հանակ է մեզպես փոքր երկրում։